Ֆորտունամարզային եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականը, բարև ձեզ։ Գուգարած թեմիս տեղեկացնում են, որ գնահատելով ազգային ազատագրական պայքարում մեր հայորդիների կամքն ու խիզախությունը և ի պատիվ նրանց սխրանքի մայիսի 8-ին ժամը 11-ին հանդիսապետությամբ թեմակալ առաջնորդ Տեր-Սեփու արքեպիսկոպոս Չուլջանի Գուգարած թեմի առաջնորդարանին կից Վանաձորի Սուրբ Սարգիս եկեղեցու բակում կազմակերպվում է ամենամյա միջոցառում նվիրված Շուշիի ազատագրման 24-ամյակին։ Տոնակատարությունը կուղեկցվի երգով ու պարով։ Մինչ այդ մայիսյան հաղթանակներին նվիրված միջոցառումների մեկնարկը Լոռու մարզում դրված է։ Առաջին միջոցառմանը ներկա է եղել նաև Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը։ Մանրամասները Անահիտ Կարապետյանի տեսանյութում։ Հաղթանակների ամսվա հաղթական միջոցառումների մեկնարկը դրված է Վանաձորի թիվ 4 հիմնական դպրոցի բակում թվացումը հայրենասիրական ոգին, և ուսուցիչները և աշակերտները բարձրաձայն հպարտությամբ ու սիրով են խոսում հայրենիքի երեկվա ու այսօրվա հերոս տղաների մասին, խառնելով նաև հուզմունքը հպարտության հետ։ Դպրոցի կոլեկտիվի և աշակերտների միջոցառմանը ներկա գտնվելու հրավերը սիրով էին ընդունել մարզպետ Արթուրն Ալբանդյանն ու մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ Մինաս Սայդյանը։ Դպրոցի բակում հնչում է հայոց հիմնը, Հայաստանի ու Արցախյան դրոշի առջև հայտարվում է մեկ րոպե լրությամբ հարգել քարորյա պատերազմում հայրենիքի խաղաղության համար ընկած տղաների հիշատակը, որից հետո պատմական ակտն արգսի ղեկն է անում։ Դպրոցի տնօրենն էլ նշում, որ ռազմահայրենասիրական դաստիարակությունը հայոց դպրոցներում թիվ մեկ առաքելությունն է։ Իրենք էլ հավատարիմ են սկզբունքին՝ պարտական երեկվա, այսօրվա ու նաև վաղվա հերոսին, պայքարող ու հաղթող աշակերտին ու նաև զինվորին։ Հայկ Մինասյանն էլ այս դպրոցն է հաճախել։ Հերոս աշակերտ զինվորի ընտանիքի կողքին հարազատի հոգատարությամբ և նրանց մշտապես աջակից լինելու խոստումն էլ տրվեց հենց այս միջոցառմանը, որը ոչ միայն մայիսյան, այլև ապրիլյան պայքարի հաղթողներին էր նվիրվում։ Ու թեև չենք կարող սփոփել նրա հարազատներին, քանզի այդ վիշտը փարատելի չէ, բայց իմ սիրելի սաներին պարտավորեցնում եմ սատարել նրա ընտանիքին այսօր, խորին պատկառանքով նրա մոր հանդեպ, նրա ընտանիքի անդամներին մի քիչ քույրություն և եղբայրություն անելով։ Աշակերտների ասմունքի երկու պարի շնորհիվ մայիսյան հաղթանակների տոնը ևս մեկ անգամ նշանավորվեց որպես նորանոր հաղթանակների հիմք և շարունակություն, որպես այցեք քարտ հայոց մեծ ոգու աննահանջ խոստման ու միասնականության։ Հայազգի համար ապես ու ես, ինչ կան պետ լինի, կգրվենք այսպես, Հայազգի համար ապես ու ով չափազանց տպավորված էր ցերեկույթով իր խոսքում շնորհակալություն հայտնեց դպրոցի տնօրենին, ուսուցչական կազմին, աշակերտների ռազմահայրենասիրական դաստիարակությունը բարձր մակարդակով իրականացնելու համար։ Անկեղծ ասած ոգևորված եմ եւ նման միջոցառումներից հասկանում ենք, որ կյանքը շարունակվում է եւ մեր հայրենիքի պաշտպանները ապագայի այսօր ցույց տվեցին, որ իրենք մեր հայրենիքը ավելի ամուր են պահելու և մեր սահմանները անսասան են պահելու։ Միջոցառման ավարտին հայկական բանակը մեծարելով, հայ զինվորին տոկունություն մաղթելով, խաղության աղոթքով ու մշտապես հաղթող լինելու խոստմամբ, այսօրվա աշակերտները, վաղվա զինվորները, բուժքույրերն ու բժիշկները, սահմանապահներն ու հայորդիները սիմվորական քայլերթով շարժվում են առայժմ դասարաններ։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Ֆրանկոֆոնիայի օրերին նվիրված միջոցառումները Լոռու մարզում ավարտված են։ Ավելի քան 2 տասնյակ միջոցառում, որոնց շնորհիվ հնարավոր եղավ հասարակությանը ներկայացնել ֆրանսիական հնարավոր ամենը։ Մշակույթից մինչև քաղաքակրթություն, վերջին ամփոփիչ միջոցառմանը ներկա է գտնվել նաև Լոռու մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանը։ Մանրամասները Վաչե Մատինյանի տեսանյութում են։
Ֆրանկոֆոնիայի օրերի ամենամյա անցկացումը Հայաստանի մշակութային կյանքի մի մասն է կազմում։ Յուրաքանչյուր տարի Ֆրանկոֆոնիայի օրերը մեջուկով նշվում են նաև Լոռու մարզում, հատկապես այն պատճառով, որ մարզը սերտ բարեկամական կապեր ունի Ֆրանսիայի հետ։ Այս տարի Վանաձորի Տիգրան Չուխաջանի անվան 3-րդ երաշտական դպրոցին հնարավորություն էր ընձեռվել Ֆրանկոֆոնիայի օրերը Հայաստանում միջոցառումների շարքն ամփոփել սեփական հարկի տակ։ Մարզի տարբեր համայնքներում մոտ 2 տասնյակից ավել միջոցառումներ նվիրված Ֆրանսիայի մշակույթին։ Լոռու մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանը նշեց, որ միջոցառումներն այնքան շատ են, որ նախատեսված 2-ի փոխարեն տևեց մի քանի ամիս։ Սկսած մարտ ամսից ամբողջ հանրապետությունով մեկ, այդ թվում նաև մեր մարզում կազմակերպեց Ֆրանկոֆոնիայի, ասում են սովորաբար երկամսյակ, բայց մեր մոտ դա տևում է մի քանի ամիս։ Եզապակիչ միջոցառումը նվիրված էր ֆրանսիական երաժշտությանը սկսած 1600 թվականից։ Մինչ միջոցառումը սկսել է, ներկաները 1 րոպե լռությամբ հարգեցին սահմանին զոհված հերոսների հիշատակը։ Այնուհետև հնչեց Ֆրանսիայի օրհներգը, ազդարելով միջոցառման սկիզբը, որից հետո աշակերտները նվագեցին ֆրանսիացի երգահանների հայտնի կատարումները։ Միջոցառման ընթացքում երեխաները ներկայացնում էին նաև երաժշտության պատմությունը, նրանք նվագում էին լարային, փողային և դաշնամուրային գործիքներով։ Միջոցառմանը մասնակցեցին նաև 2 երգչախումբ և վոկալ կատարողներ։ Աշակերտները կատարեցին նաև ֆրանսիական հայտնի ստեղծագործությունները։ Դպրոցի փոխտնօրեն Ռոզա Ռաքելյանը նշեց, որ երեխաները ֆրանսերեն սովորեցին հեշտությամբ, նրանց օգնում էին դպրոցի տնօրենը, ինչպես նաև ֆրանսերենի մասնագետ։ Բավականին հեշտ սովորեցին իրանք։ Դե մենք իրանց բացատրեցինք բարերը, բարերի միտքը։ Մեր տնօրենը որոշ չափով գիտի ֆրանսերեն, երեխաներին օգնեց, սովորացրեց և միտքը հասկանալով էին նրանք երգում, ոչ թե հենց ծնեց։ Երեխաները միջոցառումը ամփոփեցին Շարլ Ազնավուրի «Քեզ համար Հայաստան» երգով։ Վաչե Մատինյան, Արեն Աղավելյան, Մոլորակ։ Տեղափոխվում ենք Ստեփանավան, միջոցառում նվիրված Լենրուշ Հակոբջանյանի ծննդյան 80-ամյակին։ Հակոբջանյանը ընտանիքի նվիրյալ է, նկատել են ներկաները, բայց եւ բարձրաձանվել է նրա ինքնատիպ տաղանդի մասին։ Գրող քանդակագործի 80-ամյակը առաջարկվող տեսանյութում։ Ինչքան էլ որ դժվար լինի կյանքը, պետք է ստեղծել արժեքներ, որովհետև քեզանից հետո ինչով պետք է բարձենա քո որդին, քո թոռը, քո ծորը, թե իմ պապը, իմ հայրը, իմ պապը, ինչ է ստեղծել, որ հիշվի, կամ ես ուրախանամ, պարծենամ իմ պապով։ Իրաքած ծնողներից բարություն, կամեցողություն, ազնվություն ու մարդուն լավություն անելու կամեցողություն ժառանգած գրող քանդակագործ Լենդրուշ Հակոբջանյանը իր որդիներին ու թոռներին ժառանգելու շատ գործեր ունի. Փայտե, քարե, մարակերտ նախշազարդ քանդակներ, հնագույն նմուշներ ու մշակութային երկար տարիների բեղուն գործունեություն։ Փայտին կենդանի շունչ ու զգացմունք հաղորդելու տաղանդի, նրբացկաց հոգեբանի ու արվեստի մարդուն հատուկ խորաթափանցությամբ ժողովրդական օրորիայի ու բնակավայրին վայել հատուկ կոլորիտը նկարագրելու մտքի կյանքի 80 տարիների վաստակի մասին, սակայն Հակոբջանյանը համեստաբար լռում է, ասում է իր ամենամեծ ձեռքբերումը ընտանիքն ու զավակներն են։ Իմ ամենամեծ ստեղծագործությունը իմ ընտանիքն է, իմ ստեղծածն է, իմ զավակներն են, իմ կինն է, իմ հարսներն են, նրանք են, իմ թոռներն են,
որովհետև ինչ ուզում ես ստեղծի, դրանից մեծ արժեք չկա։ Ես իմ բոլոր ստեղծագործությունները չի փոխի իմ փոքրիկ թորի եղունգի հետ։ Տատու պապի բարձր արվեստից ու մշակութային կյանքից անմասն չէին կարող մնալ նրանց թոռները, որդիներն ու հարսները։ Ավելին, նրանք բոլորը խանդավառությամբ են մասնակցում արվեստի գործերի ու պապի հերթական գրքերի հրատարակության նախապատրաստական աշխատանքներին։ Ճակատագրի Իրջանիկ Բերումով 50 տարի առաջ ես եւ Նենդրուշ Հակոբջանյանը դարձանք ամուսիններ։ Անցել է 50 տարի։ Եվ այս տարիների ընթացքում մենք աշխատել ենք միայն արարել, լինել բարի ու ազնիվ և ամուսնու ստեղծագործական միտքը, իմ մշակութային աշխատանքը եկել են մեկ տեղվել և կարողացել ենք ստեղծել հետաքրքիր գործեր։ Ինքը հեղինակել է 4 գիրք, որի գլխավոր խմբագիրը ես եմ եղել, նկարիչ դիզայները եղել է իմ թորը Աշոտ Հակոբջանյանը, բոլոր մեր թորները սիրում են արվեստը և ամեն մեկը ցանկանում է իր ներդրումը անել, մի բան թողնել։ Ես շնորհակալ եմ մեր անցած ուղուց և կամենում եմ նման ներդաշնակ գեղեցիկ ընտանիքներ ընդհանրապես ողջ աշխարհում։ Քանդակագործի 80-ամյա Հոբելյանի արտիստ Ստեփան Ավանի մշակույթի և ժամանցի կենտրոնում կառույցի տնօրինության անմիջական մասնակցությամբ կազմակերպվել էր արվեստի հոգին անկեղծությունը խորագրով միջոցառում։ Այստեղ նաև ցուցահանդես էր կազմակերպվել, որում տեղ էին գտել հեղինակի քանդակներն ու թորան Աշոտ Հակոբջանյանի նկարները։ Ստեփան Ավանի մշակույթի և ժամանցի կենտրոնի փոխտնօրեն Հասմիկ Սահակյանը մյուս գործընկերները ներկայացրին Լենդրուշ Հակոբջանյանի կյանքն ու գործունեությունը, այն պատմությունը, թե ինչպես ունեցի երիտասարդը եկավ Ստեփան Ավան, գտավ իր ծերն ու հաստատվեց այստեղ։ Մի հոգով եկել է 11 հոգի։ Ոչ միայն նա, այլև նրա ամբողջ ընտանիքը արվեստի աշխարհում ապրող ընտանիքի անդամները բոլորը արվեստի աշխարհում են ապրում և նրա թորնիկը գեղանկարիչ Աշոտ Հակոբջանյանը շատ մեծ հաջողությունների է հասել նկարչության շրջանում։ Ինքը շատ անկեղծ գրող է, ինքը վարպետ է գրելու և արտակարգ լավ անձնավորություն է, շատ լավ քաղաքացի։ Ինքը Լենդրոշը և Տիկին Սիլվան ստեղծել են մի գեղեցիկ ընտանիք և այդ ընտանիքի յուրաքանչյուր անձ զարդարել է, զարդարում է մեր հասարակությունը։ Ժողովրդական ասացվածքն ասում է, որ երկու երնեկը մի տեղ չի լինում, բայց ես կասեի իրենց պարագայում 12 երնեկը մի տեղում է։ Միջոցառման ընթացքում օրվա Հոբելյարը արժանացավ ոչ միայն բարի ու ջերմ խոսքերի, այլ նաև շնորհավորագրերի Ստեփան Ավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանի ու Անդրանիկ Մարկարյանի անվան մշակույթի պալատի տնօրենության կողմից։ Տարիների անմնացորդ վաստակի արգասանդեր գործունեության հարուստ ժառանգություն թողնելու և 80-ամյա Հոբելյանի արդիվ։ Լենդրուշ Հակոբջանյանի կինը Տիկին Զոհրաբյանը իրախտագիտության խոսքեր հնչեցնելուց հետո իր խոսքում նշեց, որ ամուսնու ծննդյան օրը հասկանալի պատճառով չեն նշում, ապրիլի 24-ին է։ Այս տարի այս նաև սահմանին լարվածության ու երիտասարդ տղաների կորուստների պատճառով չնշվեց, ուստի այս հոբելյանական միջոցառումը ամենալավ նվերն էր իրենց։ Տիկին Զոհրաբյանը նաև հավելեց, իրենց թորնել է սահմանին, ուստի հուզմունքը համատարած էր։ Միջոցառումը պարբերաբար ընդմիջվում էր հայրենասիրական երգերով, իսկ ահավերջում ներկաները Տեր-Ղազարքահանա Թորոսյանի առաջնորդությամբ աղոտ քղեցին առաստված սահմանների ու սահմանապահների պահպանության համար։ Օրհնյա Տեր մեր, Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Երիցի անուն քո, եկեսցե արքայեսյուն քո, երիցին կան քո, որպես երկինս ես երկրի, ըսած մեր հանապազորդ, տուր մեզ այսօր, երթող մեզ պարտիս մեր,
որպես եւ մեկ թողունք մերոց պարտաբանած, եւ մի տանիր զմեզի փորձություն այդ մրգյած մջիչարը, զիքո արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն, պահպանիչ եւ հույս հավատացելոց Քրիստոս Աստված Տերքիշ մեր, պահյա պահպանյա եղորդնյա, ձազգս հայոց զեկեղեցիս Հայաստանյայց, այլև զինվորքս հայոց բանակի, ընդովայնյա սուրբ եւ պատվական խաչի վտքոյի խաղաղության, փրկյա եւ ազատյա, երևելի եւ աներևույթ թշնամբույն, արժանավորյա գողության փառավորելս քեզ ընդհոր եւ ընդսրփող հոգուի, այժմ եւ միշտ եւ հավիտյանս ամիտենից, ամեն։ Աստված պահապան հայոց ազգին, Աստված պահապան հայոց եւ Արցախ աշխարհներին, ամեն։ Ես գալիս եմ շատ հեռուներից, ավերակ դարձած քո հայրենիք։ Հերմինե Յավարյան, Արայն Ավագյան, մոլորակ Ստեփանավան։ Որտան եմ կարոտ ես այն լեռներին, լեռներին, որոնք դուք փողել եք գետի այն ափին, գետի այն ափին։ Եվս մեկ իրադարձություն այս անգամ նվիրված հերոսի հիշատակին, շախմատի առաջնության մասին տեսանյութը Անի Հարությունյանից։ Պերճուհի Պապիկյանը շախմատի հուշամրցաշարին մասնակցում է ոչ միայն հաղթելու նպատակով, այլ նաև այն գիտակցմամբ, որ մրցաշարը նվիրված է իր համագյուղացի Հարություն Համբարյանի անմահ հիշատակին, ով զոհվեց սահմանին հայրենիքի խաղաղությունը հսկելիս։ Ես շատ եմ սիրում շախմատը, շախմատը շատ լավ խաղա, ու խորհուրդ կտամ, որ բոլորն խաղան։ Ես այսօր հաղթել եմ եւ բոլորին մաղթում եմ, որ բոլորն է հաղթեն։ Լոռու մարզի շախմատի ֆեդերացիան Հայաստանի շախմատի ակադեմիայի Արևաշողի բնակիչ Հարություն Համբարյանի ընտանիքի եւ համայնքի հետ համագործակցության շրջանակներում իրականացրեց դպրոցականների շախմատի հուշամրցաշար։ Նվիրված 1 տարի առաջ սահմանին խաղաղ պայմաններում զոհված Հարություն Համբարյանի հիշատակին։ Հաջողություններ գրանցած եւ երբեմնի շախմատի սիրահար Հարությունի հայրը սրտի թրթիրով հետեւում էր իր աշակերտների խաղին, ոգևորում, հուզվում եւ ուրախանում նրանց հետ միասին։ Ուրեմն այստեղ խաղում են մինչև 10 տարեկան եւ 10 տարեկանից բարձր եւ աղջիկների մի խումբ։ Երեք խումբ ասենք, աղջիկները առանց 28 հոգի, մինչև 10 տարեկանները 44 եւ 27 հոգի 10-ից բարձր։ 100 հոգի, 99-ը։ Շախմատակարը մենանով որ երեխաները առաջին հերթին սա միջոցառում է իրար հետ ծանոթանալու, իրար հարգելու եւ շախմատը որպես եւ դասավանդման միջոց եւ որպես ինձ դասերակման, որտեղ շախմատը ոչ միայն սպորտ է, նաեւ արվեստ եւ գիտություն։ Ճկուն եւ արագ մտքի զարգացման լավագույն միջոցը դեռ դպրոցահասակ երեխաների շրջանում շախմատի հանդեպ սեր եւ հետաքրքրվածություն առաջացնելու նպատակով մրցաշարերի անցկացումը թերևս ամենակարևորն է։ Հուշամրցաշարը միտված է դառնալ ամենամյա։ Մրցաշարը բավականին մասսայական ածված եւ ներկայացչական է, այն առումով, որ մրցաշարին բավականին թվով շախմատի շախմատիստուններ են մասնակցում, այստեղ ներկայացված են եւ Սպիտակի համայնքը եւ Արևաշողի համայնքը եւ Շենավանի եւ Մեծ Բառնի աշակերտներն են այստեղ մասնակցում եւ մեծ խանդավառությամբ նրանք կարողանում են իրենց համայնքը ներկայացնել։ Մրցաշարը միտված է հարգելու Հարություն Համբարյանի հիշատակը, մեր հարգելի շախմատիստ զինվորի, միտված է այն սարքել ամեն տարի հարգելով մեր շախմատիստի հիշատակը եւ իհարկե նաեւ մասսայականացնել շախմատը այս տարածաշրջանում։ Գնահատում եմ այս մրցաշարը, մեր հուշամրցաշարը, որ ինչպես դուք իմացաք, բոլոր այս տարիքում ընդհանրապես շախմատ առարկան, որպես լավ առարկա, ես հավանում եմ, տեղ եմ տալիս։ Երեք տարիքային խմբերում եւ որ ամենակարևորն է, առողջ մրցակցության պայմաններում մրցող դպրոցականները պարգևատրվեցին մեդալներով եւ գավաթներով։ Անի Հարությունյան, Մհեր Թադևոսյան, մոլորակ։ Այժմ առաջարկում եմ դիտել 911-ի այսօրվա օրագիրը, ներկայացնում է իմ գործընկերը։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում։ Վերջին օրերին մարզում գրանցված արտակարգ դեպքերի մասին կզրուցենք 911 օպերատոր Անի Հարությունյանի հետ։ Կներկայացնենք, քանի հեռախոսազանգ եք ստացել ճգնաժամային կառավարման կենտրոն եւ ինչ բնույթի հեռախոսազանգ են եղել։ Ընթացիկ հերթապահության ժամանակ ստացվել է մոտ 100 հեռախոսազանգ,
Դրանցից մի քանիսի պարագայում անհրաժեշտություն է առաջացել փոխանցում կատարի շտապօգնության ծառայության, ինչպես նաև ոստիկանությանը, որպես դեպք մինչ այս պահ սպասարկում չի իրականացվել, բացառություն է կազմում Թումանյանի տարածաշրջանի շնող գյուղի բնակչի Գառնիկ Պետրոսյանի վանողափրկարական աշխատանքները, որոնք արդեն 18:00 դրությամբ ավարտվել են եղանակային անբավարարպես պայմանների պատճառով։ Լավ, իսկ առաջիկայում եղանակը ինչպեսին է լինելու։ Այսօրվանից սկսած առաջիկա 3 օրերին, օրվա երկրորդ կեսին գիշեր առաջին կեսին սպասվում է Կարճատև Անձրևի վամպրոպ, Ջերմաստիճանի էական նվազում ակնկալվում է միայն վաղը ցերեկը 2 աստիճանով, կան նաև Կարկուտի հավանականություն մայիսի 9-ի 3-ին։ Շնորհակալություն, հիշեցնեմ իմ զրուցակիցներ Անի Հարությունյանը, 911 օրագրի համար այսօր այսքանը։ Դե ինչ օրվա լրազամբյուղն այսքանով սպառված է, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաճելի հանգստյան կիրակի։